Մհեր Ենգիբարյան Իմ սերնդին Մեր անցողիկ կյանքի ճամփան արդեն հատեց 50 տարին։ Նոր ենք միայն կարողանում տարբերակել չարն ու բարին։ Հետ ենք նայում անցած ճամփին և խոր ցավով միայն նշում։ Մեզ համար էլ պարզ չէ ոչինչ և անցել է խոր մշուշում։ Վատ չենք ապրել, մենք կյանքը մեր և չենք նայել կողքից կյանքին։ Մենք ապրել ենք դարի շնչով։ Զգացել ենք նրա հոգին։ Սայթաքել ենք հաճախ կյանքում, արդարացել։ Այդպես էր պետք։ Եվ այդպես էլ մեր ողջ կյանքում մենք չենք գտել մի լավ եզերք։ Լավ մանկություն ենք ունեցել, ուսում առել խոր ու հարուստ։ Մեծ անհավատ երկրի մեջ մեր հավատն ենք պահել ներքուստ։ Մենք դժողք ենք անցել կյանքում արհեստածին ու շատ դաժան։ Եվ հասկացել, չկա կյանքում այլ կենթանի մարդուց դաժան։ Այսօր կանգնած կյանքի շեմին ինքներս մեզ փորձում գտնել և պեղում ենք մեր հոգու մեջ, որտեղ կորան հավատ ու սեր։ Մենք չենք փորձում նորից խաբել և աշխարին և մեզ նաև, թե ապրում ենք հայրենիքում փառք ու պատվով և մեզ վայել։ Շատ գործ ունենք դեռ անելու։ Աղտոտված է դեռ արտը մեր, տունն է կիսատ, ցավը դեռ թարմ և հոգևոր դաշտը ավեր։ Մեր պապերի ցավը մեր մեջ պիտի խեղտել կարողանանք, որպեսի մեր զավակներին երջանկության ճամփա բանանք։ Պիտի մաքրենք հուշերը մեր շատ ներմուծված արժեքներից, մեր պատմության, մեր ազգային արժեքներին դառնանք նորից։ Եվ եթե պետք լինի անգամ 50 տարի, մենք մեր հոգին պիտի մաքրենք արմատներից կեղտոտ չարի։